Բարի ողջույն, այլընկերներ ջան, սիրելի հայազգ։ Հիմա մի քանի անգամ ես իմ վիդեո լայվերի մեջ, այսպես ասած, ասել եմ, բարձրացնել եմ, որ ես չեմ կարողանում իմ հեռախոսով վիդեո լայվեր անեմ, դրա համար նախ ընտրել եմ այս տարբերակով, այս վիդեո ուղերձով դերակացնեմ հանրությանը, մեր ժողովրդին, ինչ է կատարվում այսօր, ինչ տեսակի անօրինականություններ է կատարվում քննչական կոմիտեի կողմից մեր անհայտ կորածների, ծնողների բարձրացրած հարցերի վերաբերյալ։ Ուրեմն սկսեմ նրանից, որ անհայտ կորածների հարազատները գրեթե ոչ մեկ այսօրվա դրությամբ չի ճանաչվել որպես տուժողի իրավաճորդ, դրա մեջ կա միտում, որ մարդիկ չկարողանան իրանց օրինական պահանջները ներկայացնեն և ստանան իրանց պատասխանները։ Հարցը սկսեց նրանից, խնդիրը դարավ, այսինքն այս խնդիրը առաջացավ այն օրվանից, երբ որ մենք հիշում եք անցած տարի հանդիպում ունեցանք քննչական կոմիտեի ղեկավար Արգիշտի Քարամյանի հետ, այդ հանդիպան ընթացքում կա այդ ամեն ինչը համացանցում, մենք ունեցանք ընդհարում կարելի ասել իր հետ, որից հետո իմ վրա դեռ ուրեմն 21 թվականի փետրվարի 18-ին հարուցված քրեական գործը 117 հոդվածով Վահան Իշխանի պահով Յակոբի մենք իրանց հեծել էինք Ստեփանակերտում եւ այլեւա, բայց այդ գործը բավականին երկար ժամանակ, սենց դեպ արդեն պատ տեսնում եք 21 թվից մինչեւ առեսուր, բան չէր արվում, նենց դաժի ինչ-որ տեղ ասում էին արեք ստորագրեք այդ գործը, կարճենք, փագենք էթա, բայց մենք ասում էինք չէ, պետք է այդ գործը քննեք, պարզաբանեք, քանի որ դա զրպարտում է այդ մարդը մեզի, որ մենք իրանց հեծել ենք, բնույս ասենք մարդկանց անուններ ա տալի, գիտեք Գեղամին մեր ծնողներից, որի երկու տղաներն են զոհվել 44 օրյա պատերազմում, անգամ Գեղամի անունն էր տրվում, որ Գեղամն էլ անդեր եղել, իհարկե Գեղամը դե չի եղել, դա արդեն ակնհայտ է, որ դա սուտ է։ Այս քննչական կոմիտեի ղեկավարի հետ մեր ընդհարումից հետո այս գործը նորից թափ առավ, սկսեցին ավելի շատ խորացված տանել, որ այս գործը տենան ինչ են անում, ինչ են կարում, ինչ են կարում սարքեն գլխներից, որ ասենց ասեմ փագեն կամ վախեցնեն, որ լռենք։ Իհարկե միշտ էլ ասել եմ, չեմ լռելու, չեմ պատրաստվում լռեմ, եթե տեսնում եմ, որ կապ չունի, որ կառույցը կլինի, տեսնում ենք, եթե անգործություն է, ուրեմն պետք է դրա մասին ասենք։ Հիմա շարունակեմ ինչ է կատարվել, ես չեմ կարող կոնկրետ օրով ասել, բայց ոչ վաղ անցյալում, մի քանի վաղ առաջ, ասենց ասեմ, ես մտնում եմ քննչական կոմիտե և պահանջում եմ իմ օրինական պահանջն է, իմ իրավունքն է, պահանջում եմ իմ եղբոր որդու, որ համարվում է անհայտ կորած 44 օրյա պատերազմի ընթացքում, պահանջում եմ իրանցից այդ գործը, որը որ պետք է իրան քննացնեն, քննություն կատարած լինեին, որ տեսնենք ինչ են արել այս ընթացքում։ Ու խնդրում եմ, պահանջում եմ, ասում եմ բերեք ներկայացրեք ինձ այդ գործը, տեսնամ ինչ է կարել, ու մեկ հարցաքննել է, ով ինչ ասե, ով ինչ չի ասե, կոնկրետ Սարգսիսի վերաբերյալ, քանի որ ես այլ մարդու արծով իրավունք չունեմ այդամ հետաքրքրվեմ, ասենք ուրիշի երեխու պահով, պետք է այն լուսը։ Ուրեմն փորձում են մի բավականին երկար ժամանակ ինձ սենց ժողովրդի լեզվով ասել խոսքը գցեն կտուր դուդա սյուդա, թե չկա, այդ մարդը քնիչը տեղում չի, չգնեմ պարագայում տեղ չկա եւ այլ եւ այլ, փորձում են ամեն ինչ անել, որ ես ոնց որ այդ օրը հելնեմ գնամ, բայց չէ, ես մնում եմ մանկոտրում, պահանջիս ստիպում եմ, որ մարդիկ բերեն իմ ուզածը դեմ ու բերում են, ինչպես որ ես իրանց ասել էի արդեն իրանց մոտ, որ ենթադրում էի, որ դուք ոչ մի բան չունեք արած, դրա համար էլ ոչ մի բան չեք բերում մեզ ներկայացնեք, եթե ինչ-որ մի բան ունենայիք արած այս ընթացքում, կբերեիք, կդնեիք այդ թղթապանակը, կասեիք արվեք, այլ նայի տեսում եք, բայց քանի որ չունեք, չեք արել,
Ուրեմն հարգելիները, ստրանից հետո որ տեսնում եմ իրոք իրանք չեն արել, որը ես ֆիքսել եմ, լուսանկարել եմ, որ քննչական կոմիտեն 2.5 տարի անգործություն արել, այսինքն չի հետաքրքրվել անհայտ կորած տղեկի ճակատագրով, ոչ մի կերպ. Այդ հարցի վերաբերյալ արդեն դատախազություն եմ դիմում, գլխավոր դատախազություն, եւ պահանջում եմ, որ այդ անգործություն ցուցաբերած մարդկանց պատժի ենթարկեն կամ ինչ-որ չգիտեմ, մի բան անեն, դուք չի կարելի։ Ճիշտ է, ստանում եմ զինվորական դատախազությունից այլ պատասխան այդ իմ դիմումին, որ արվելա եւ այլ եւ այլ բազմաթիվ քննություն է կատարվել, բազմաթիվ մարդկանց, բայց ես ասում եմ, բազմաթիվ մարդկանց հետ չեմ հարցը զրա, բազմաթիվ մարդկանց վերաբերյալ չի հարցը, իմ հարցը կոնկրետ իմ եղբոր որդու անհետ պատասխան, անհետ կորելու վերաբերյալ գործի քննության նյութերը ինձ տրամադրելա, որը ասեցի չունեմ, եւ ոչ թե մենակ իմը չունեմ, այլ կարամ ասեմ ոչ մեկին էլ չունեմ, այսինքն եթե այսօրվա դրությամբ 271 հոգի անհետ կորած ունենք, 271 հոգու վերաբերյալ է, որ շիվան արված չի։ Եվ իմ դիմումները, որ արդեն ներկայացնում եմ, մի հատ դիմում եմ ներկայացնում, ասեցի գլխավոր դատախազություն, պատասխանը ստանում եմ անհետ պատասխան, հաջորդ դիմումը ներկայացնում եմ ԱԱՑ ղեկավար պարոն Աբազյանին, քանի որ գերատեսչական հանձնաժողովի ղեկավարը հանձնաժողովի ղեկավար ինքն է, եւ խնդրում եմ, որ հանդիպում կազմակերպի ծնողների Քարամյան արգիշտի եւ Վարդապետյան Աննայի ոնց որ ներկայությամբ, որ մենք հարցերը տանք, որ այն մարդիկ, ովքեր որ կարան այս հարցին ինչ որ բեկումնային փոփոխություն տան կամ չգիտեմ դե պարժի ենթարկեն կամ չգիտեմ ինչ անեն, իրանք կարան անեն, որ իրանք ներկա լինեն, որ այն պաս տալու պահերը, որ արդեն այս կամ վաղ ծնողներին քանի տարի պաս էին տալիս, ես ծուցնդեն, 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 դա վերանա վերջապես։ Էդ էլ եմ էդ։ Ու դրանից հետո ինչ ա կատարում ժողովուրդ ջան, այն որ ասում էի քրական գործը հարուցված է 21 թվականից, ուրեմն քնիչը Ալեքսանյան Էդգարը, որը ըստ իրեն կատարում է ոնց ասեց իր համար, որը մի հատ անուն տվես չեմ կարող հիշեմ այդ անունը, ուշում անկողմնական քննություն է կատարում, ինքը ուզում է ճշմարտությունը պարզի, ուշում երեկ ինձ ներկայացեցին եւս մի հոդված այդ գործի շրջանակում, արդեն 468 հոդվածի 5-րդ մասով մեղադրական առաջարկեցին, որը արդեն սահմանում է 5-ից 10 տարի։ Դա հոդվածը ես ասեմ ինչ ասում, դա անօրինական ներխուժում պաշտպան, ասենք զորամասի տարածք ռազմական իրավիճակում։ Նման բան չի եղել, ու էդի կատարվել է էլի այդ Վահանյան Իշխանի, Վահանյան Իշխանը լավ գիտեք, ով է Վահանյան Իշխանը, էդի այն տականքը, որ տարել է մեր երեխեքին քցե կրակի բերան, ինքն է թողել փախը, որը որ գիտեք, դատվում է։ Ասենք այսօր Վահանյան Իշխանի սուտ ցուցմունքների հիման վրա, թե հիմա էդի Վահանյանն է տալի, թե Քարամյան Արգիշտինը արդեն, ավելի շատ երևի Քարամյան Արգիշտին արդեն ուղղորդում իր քննիչներին, որ ինչ ուզում եք արեք, ամեն ինչ բոլոր միջոցները կիրառեք, որ Լուկասյան Արսենին լրացնեք, քանի որ ինքը արդեն շատ է կշփորում, բայց ես կարծում եմ, որ ինքը փոխարեն բոլոր ծնողներն էլ այդ կանեին, քանի որ հարցը վերաբերվում է մեր երեխի ճակատագրին։ Իրանք եթե սպասում են, թե մենք պետք է լռենք, նստենք տունը եւ չհարցնենք իրանցից պահանջներ, իրանցից չներկայացնենք, չարաչար սխալվում են։ Միշտ էլ մեր պահանջները ներկայացնելու ենք, միշտ էլ լինելու ենք հետևողական այդ հարցին, ու թող չփորձեն այս իրանց շինծու սուտի, այսպես ասած, գործեր հարուցել, փորձելով լռեցնել։ Ես ուզում եմ հայտարարեմ, դուք ինձ չեք կարալու լռեցնել, ես ձեզ մի անգամ էլ եմ ասել, ձեզ դուք կարաք ինձ լռեցնեք, մենակ մի տարբերը կա, ֆիզիկապես ոչնչացնելու տարբերը կա, այլ ճանապարհ դուք չունեք, որ ինձ լռեցնեք, հարգելի քննիչներ, այսպես ասած, չակերտավոր հարգելի, քանի որ դուք չեք թողել ինչ-որ մի բան, որ
մենք ձեզի հարգալից վերաբերմունք ցույց տանք, քանի որ ձեր կողմից մենք տեսնենք անտարբերություն, լրիվ անտարբերություն մեր երեխեքի ճակատագրի հարցում։ Դուք ուղղակի նստել եք, ոչ մի բան չի կարելի ասում, դա ունեմ փաստերով կարող ներկայացնել, որ 2.5 տարի քննչական կոմիտեն իր ղեկավարներով եւ իր աշխատակազմով չեն արել պաշտաժ գործողություններ մեր երեխեքի հայտնաբերելու հարցում։ Ուստի ես ձևով են ուզում անել, դրա համար ես չէի կարա պատասխանը իրաց չտայի, ասեցի իմ հեռախոսով չեմ կարում, վիդեո լայվեր անեմ, հետ հրավարել են ինչ-որ արգելք դրել, սենց ես ձևաչափով եմ անում, վիդեոն ձապիս ենք անելու ու տարածենք համացանցով, որ հանրությունը հասկանա տենա ինչ ա կատարվում ես մեր երկրում, ինչ ձևի են մարդկանց փորձում սենց իրավիճակի մեջ դնել, որ մարդը ստիպված լռի, չենք լռելու ոչ մեկս, մեր ծնողների պայքարը մեկը շարունակվելու է, իմ կոչը ևս մեկ անգամ մեր բոլոր ծնողներին, խնդրում եմ երեք միասնական, քանի որ ես ոնց որ սկզբում ասեցի, բոլոր ծնողները, թե անհայտ կորածների, թե զոհվածների և թե դա անգամ վիրավոր տղեկի ծնողները պետք է լինեն պահանջատեր, այսինքն իրանց տուժողի իրավաճոր պետք է բոլորին ճանաչեն, որ այդ մարդիկ կարողանան իրանց իրավունքները պաշտպանեն, բայց այսօրվա դրությամբ ասում եմ արդեն հեսա 3 տարի ա լինում, ես հետո որ մարդ չեմ ճանաչում, եթե կարող է լինի, չեմ կարող հաստատ ասեմ, որ լրիվ չկա, բայց ես չեմ ճանաչում մարդ, որը որ ճանաչվել է տուժողի իրավաճոր, դա էլ է քննչական կոմիտեի կոմից միտումնավոր արվե, որ մարդիկ չկարողանան, ոնց որ ասեցի, չկարողանան գան իրանց պահանջները օրինական ներկայացնել։ Իհարկե հիմա այդ գործընթացը արդեն գնում է, քանի որ պարոն Աբազյանը արդեն տվել է հրակավորում որ ես ծնողներին, բայց հասկանում եք արդեն 2.5 տարի անցել է նոր, այսինքն մեզի ոչ մեկ ժամանակին չի ասել, որ դուք պետք է ես անեք, մենք չենք իմացել, մենք օրենքներից ըստ տեղեկացված չենք ելել, որ իմանանք ինչ քայլեր պետք է անենք, ոնց պետք է շարժվենք մեր հետագա քայլերը, բայց դե կյանքը բերես նրա, որ արդեն ամեն ինչը սկսել ենք հասկանալ ու շատ ավելի լավ, ունենք մեծ ինֆորմացիան, սենց մեծ ինֆորմացիա, շատ լիքը ինֆորմացիաների ենք տիրապետում, ու եթե փորձեն այսօրվա իշխանավոր և այս առավել ևս Քարամյան արգիշտի օբյեկտը փորձի մեզի, էլի ես ձևով շարունակի մեզի, թո արդեն չսպասի, արդեն ծնողների կողմից ինչ-որ ներողամտություն իրանց հանդեպ։ Ես ասել եմ, ով մեր երեխեքին մոռացել է, ով մեր երեխեքի հանդեպ անտարբերություն է ցուցադրել, մեր կողմից կստանա իր արժանի պատասխանը։ Ու այդ պատասխանը շատ լուրջ կլինի ու կտրուկ ու հաստատ դուք դրանից չեք օգտվի, չեք շահի։ Ես ձեզ ուղիղ զգուշացնում եմ, մի արեք, մի նորից քանի անգամ եմ սա ասել, մի բերեք հասցրեք վիճակը այն աստիճանի, որ ծնողներին սարքեք հանցագործ, դա անթույլատրելի է, չի կարելի, մի ստիպեք, որ ծնողներին սարքեք հանցագործ, մի հասցրեք մարդկանց այդ վիճակի, ծնողներին ևս մեկ անգամ կոչ եմ անում, բոլորին, անհայտ կորածների, վիրավորների, զոհվածների ծնողները, արգելիներս, չգիտեմ ինչը, ոնց, ով, ինչ, բայց մենք կոնկրետ պետք է լինենք համախմբված, պետք է ամեն ինչ անենք ամեն ուժ ու եռան չխնայենք, որ լինենք համախմբված, որ կարանանք մեր պայքարը մինչև վերջ տանենք։ Բոլորից շնորհակալ եմ, կարծում եմ մենք կհասնենք մեր ուզածին, իրանք էլ թո ինչ ուզում են իրանց ձեռից ինչ գալիս է, ոնց ուզում է թո անեն, բայց լրեցնել մեզ հնարավոր չի։ Վերջ շնորհակալ եմ բոլորիցդ, մնաք բարով։